դերասանուհի Էմմա Մանուկյանը Instagram-ի էջի story բաժնում դստեր լուսանկարներ հրապարակել եւ գրել, այն որ երբ մեծացավ։ Հիշեցնենք, որ Էմմա Մանուկյանի ամուսինը դերասան Վիլեն Սարգսյանն է։ Նշենք, որ Էմման առաջիններից էր, ով համարձակվեց սիրիալներում համբյուրի եւ բաց տեսարաններում նկարահանվել։ Դերասանուհին իր հարցազրույցներում մշտապես խոստովանում է, որ ամուսինը դեմ չէ այդ տեսարաններին։ Մենք այդ մասին խոսել ենք տարիներ առաջ, երբ ընտանիք ենք կազմել։ Հիմա մեր կենցաղում նման հարցեր չկան, տեսարանները ընտանեկան խնդիրներ չեն ստեղծել ու չեն ստեղծի, որովհետև ես իմ կողքին ունեմ մի մարդ, որը բացի այն, որ իմ ասպարեզից է, նաև ինձ շատ լավ ճանաչում է եւ գիտի, ինչ է ինձ համար իմ աշխատանքը։ Մասնագիտական առումով մենք երբեք չենք սահմանափակում իրար։ Ճիշտ տեղում եւ ճիշտ ժամանակին ես պատրաստ եմ յուրաքանչյուր տեսարանին, նշել էր դերասանուհին։